Դե, բարև հայրիկ, ահա և նորից մենք հանդիպեցինք, այս անգամ արդեն ոչ թե երազում, ու ոչ էլ ավաղ, ոչ իրականում, ես քո շիրմի մոտ կանգնած եմ թևատ, խոսում եմ քեզ հետ, իսկ դու ժպտում ես նկարից գունատ, կարծես զսպելով ձայնդ լացախեղտ, նորից լեղահամ այս ցավը հզոր սիրտս է լցվում, ում ես կանչս վաղուց մենավոր, որ քեզ է կանչում, առանց հարազատ ու ջերմ աչքերիդ լրիվ մենացել, առանց հայրական սուրբ խրատներիդ ես որբ եմ դարձել, առանց քո տաքուկ սիրող հայացքիդ լրիվ քարացել, իսկ իմաստուն ու քո խոր մտքերին կարոտ մնացել, դե ահա հայրիկ, նորից միասին դեմ դիմաց նստած ես նայում եմ քեզ, իսկ դու իմ կյանքին շատ վաղուց մեռած, հոգնել են երգերս կյանքի անիմաստ խաչմերուկներում, մոլորվել այնքան, որ հոգուս կանչին արդեն չեն ձայնում, օգնիր ինձ հայրիկ, օգնիր մոռանամ ես ունայնություն, օգնիր մոռանամ ու վերադառնամ ես իմ մանկություն, գոնե երազով, գոնե պատրանքի թևով բազմալիկ, ես վերադառնամ, հարվեն քեզ սիրով իմ կարոտալի, թողնեմ այս անվերջ ու անխիղճ հերյուրանքը կյանքի, գոնե երազով ես անհոգ զգամ, զգալով կողքիդ, նայեմ աչքերիդ ամենաբարի, փոքրիկ զգամ, իսկ դու մանչուկիդ անզոր պաշտպանիր, ուշտուր ու հզոր, հայրական պատկան, քո մահով կարծես փշրվեց աշխարհն ու ես անտուն դարձա ես անտեր, դարձա անհավատ, ես անզորացա, օգնիր ինձ հայրիկ, օգնիր չծալվեմ դժվարության դեմ, չէ որ քեզ նման, այո քեզ նման ես շատ հպարտ եմ, գրկիր ինձ հայրիկ, գոնե մեկ անգամ, համբուրիր հայրիկ, իմ սրբությունն ես, մատուռը հոգուս, օրհնիր ինձ հայրիկ,